Ընդդիմությունը կատաղում է, հատուցման ժամը մոտենում է, թալանեցիք դղյակ ներսարքեցիք սահմանն ամրացնելու փողերով, Հակոբ Ասլանյան. Խորհրդարանական ձեր ընդդիմադիր գործընկերները պնդում են, որ ուզում են նորից փողոցային շարժում սկսել և թույլ չտալ, որ Նիկոլ Փաշինյանը ստորագրի այնպիսի փաստաթուղթ, որ կճանաչի լղեն Ադրբեջանի կազմում։ Դաշնակցականներն ասում են, որ քննարկումների մեջ են։ ՀՀԿ-ականներից ևս պնդում են, որ պայքարի նախապատրաստական աշխատանքներ են տանում։ Կառավարող ուժը մտահոգություն չունի, որ կարող է կրկնվել 2018-ը և իշխանապողություն լինի ստիպված լինեք վարչապետ ընտրել, օրինակ Հայկ Մամիջանյանին կամ Իշխան Սաղաթելյանին։ Դուք մեզ ձեռք եք առնում։ Չէ, լուրջ հարց է դա բավականին։ Դուք լավ բառ ասացիք փողոցային շարժում, փողոցայինները թող նորից սկսեն փողոցային պայքարը, դա ոչ միայն մեզ չի վախեցնում, այլև արդեն իրենից ոչինչ չի ներկայացնում, որ մենք դրան ուշադրություն դարձնենք, որովհետև միայն հիմարն է նույն սխալը երկու անգամ անում, դուք միանձի անուն տվեցիք, որն ուղղակի խեղկատակություն է։ Դուք պատրաստվում եք հանձնել Արցախը, այդ սցենարը կանխելու նպատակով Դաշնակցությունը և Հանրապետական կուսակցությունը հայտարարում են, որ պատրաստվում են փողոցային պայքարի։ Ինչպես կմեկնաբանեք ընդդիմադիրների կողմից հնչեցված այս թեզը։ Կարծում եմ, յուրաքանչյուր խելահաս մարդ, եթե այս երկու օրվա ընթացքում ուշադիր լսեր վարչապետի ներկայացրած նյութերը, որոնք հնչեցին բաց տեքստով ԱԺԿ-նիչ հանձնաժողովում, ամեն ինչ պարզ կդառնար։ Ինքս որոշակի նյութերի տիրապետում էի, բայց այս ելույթից հետո շատ նոր բաներ բացահայտվեցին։ Մի բան կարելի ասել, եթե Արցախը հանձնել են, ապա դա արել են իրենք իրենց բոլոր հանդիպումներով։ Արցախի հանձնումը նոր չի սկսվել, հակառակը մենք ուզում ենք Արցախը որոշակի վիճակի բերել, որովհետև մինչև 2018 թվականը ստորագրված բոլոր համաձայնագրերում Արցախը տրվել և ճանաչվել է Ադրբեջանի մաս, թող իրենք իզուր տեղը իրենց չպատռեն։ Բայց իրենք այդպիսի փաստաթուղթ չեն ստորագրել, ընդդիմության մեղադրանքի համաձայն դուք պատրաստվում եք ստորագրել, նրանք այսպես են նշում։ Իսկ ով ասաց, Դաշնակցությունը տեղյակ չէ, որ երբ Լևոն Տեր-Պետրոսյանը ստորագրում էր ԱՊՀ կազմի մեջ մտնող պետությունների տարածքային ամբողջականության ճանաչումը, ձայն չեն հանել այն խայտառակ բնորոշման մասին, որ Ադրբեջանն իրեն հայտարարել է Ադրբեջանի Հանրապետության իրավահաջորդ, բայց Տեր-Պետրոսյանը և դաշնակցականները ճանաչել են խորհրդային Ադրբեջանի տարածքները, ապա թե որտեղ է թաքնված շանգլուխը, սխալը սկսվել է հենց այդտեղից։ Նրանք մոռանում են, որ թալանել են դղյակներ սարքել, սահմանն ամրացնելու փողերով, և հիմա եկել ինչ են ուզում, փողոցային պայքար են ուզում, խնդրեմ, թող գնան, թափառեն։ Եվ կներեք իհարկե, բայց Վիգեն Խաչատրյանի մահվան բոթից հետո, երբ այդ ընդդիմադիրներն իրենց էջերում գցում են նաև իմ նկարը և մակագրում «Տարոսը ձեզ», դժվար է էմոցիայից դուրս գալ, բայց ես կաշխատեմ դուրս գալ, քանի որ նրանք բոլոր հնարավոր սահմաններն անցնում են։ Հիշեցնենք, որ 3 կյանքից 71 տարեկան հասակում հեռացել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիգեն Խաչատրյանը։ Ժողովուրդ օրաթերթը փորձել է պարզել, թե 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններում ներկայացված ԿՓԿ-ուսակցության ցուցակում հաջորդն ով է, որ պետք է փոխարինի Վիգեն Խաչատրյանին։ Ըստ այդ ցուցակի հաջորդը Արարատի փոխմարզպետ Տիգրան Պարսիլյանն է, որ ԿՓԿ-ի ցուցակի 94-րդ համարն է, նա մշտապես ակտիվ է ԿՓԿ-ի բոլոր մարզային միջոցառումների ժամանակ։ Պես Լևոն Տեր-Պետրոսյանի 1998 թվականի փետրվարի 4-ի հրաժարականի արդյունքում իշխանությունը անցնում է Ղարաբաղի հարցին փորձագիտական մակարդակով տիրապետող Ռոբերտ Քոչարյանին, ով դրանից 1 տարի առաջ հրաժարական տալով Լեռնային Ղարաբաղի նախագահի պաշտոնից նշանակվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Քոչարյանի դերը, սակայն, այս գործընթացում երկակի է։ Նա մի կողմից փորձագիտական մակարդակով տիրապետում է Ղարաբաղի հարցին, մյուս կողմից Տեր-Պետրոսյանի հոդվածով կամ ավելի ճիշտ դրանից մեկ ամիս առաջ տեղի ունեցած Մամլո ասոլիսով հռչակված ուղեգիծը համարում է պարտվողական։ Ու սա շատ հետաքրքիր հանգրվան է, որտեղ Ռոբերտ Քոչարյանի իշխանության շրջանում Լեռնային Ղարաբաղի թեմայով Հայաստանի իշխանությունների կողմից վարվող ներհայաստանյան և միջազգային հաղորդակցության միջև ճեղքը ավելի է մեծանում։ Այսինքն կա միջազգային հանրության հետ խոսակցություն և ներքին հանրության հետ խոսակցություն։ Եվ մենք տեսնում ենք, որ այս խոսակցությունները հոսում են երկու տարբեր ուղիներով և ճեղքը մեծանում է։ Տեր-Պետրոսյանի մոտ դա արտահայտվում էր գուցե ոչ այդքան ընդգծված հաղթանակ կայունություն առաջընթաց նախընտրական կարգախոսի ու պատերազմ տեղահաղություն լրջանալու պահ հոդվածի միջև առկա հայեցակարգային զգալի ճեղքով, ինչը Տեր-Պետրոսյանը նախագահական անհաջող ընտրություններից և Լիսաբոնի գագաթաժողովից հետո փորձում է լրացնել
1997 թվականի նոյեմբերի 1-ի հոդվածում արձանագրած հետևյալ նախադասությամբ. Դժբախտաբար Ղարաբաղը շահել է ոչ թե պատերազմը, այլ ճակատամարտը։ Բայց Ռոբերտ Քոչարյանը Տեր Պետրոսյանի մոտեցումը պարտվողական համարելով, հաղթողական ուղղության առաջնորդությունը ստանձնելով, Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացում այսուհանդերձ անում է քայլեր, որոնք բյուրեղացնում են այն ճարտարապետությունը, որը կառուցվել է ԱՊՀ-ի հիմնադիր փաստաթղթերով, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերով և 1996 թվականի ԵԱԿ-ի Լիսաբոնի գագաթաժողովով, որի նախագահողի հայտարարության մեջ հստակ նշվում էր, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում և Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը նույնպես պետք է իրացվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Ինչ է ուրեմն անում Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի նախագահի պաշտոնակատարի, ապա նախագահի պաշտոնում հայտնվելուց հետո։ Լեռնային Ղարաբաղին զրկում է բանակցությունների մասնակցի կարգավիճակից, այսինքն Քոչարյանի Հայաստանի նախագահ դառնալուց հետո Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները բանակցություններին չէին մասնակցում, միշտեր դրանից առաջ մասնակցում էին լիարժեք։ Որ Ռոբերտ Քոչարյանի Հայաստանի նախագահ դառնալու պահին Լեռնային Ղարաբաղ բանակցությունների լիարժեք կողմեր, ապացուցվում է նաև այն փաստով, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման այսպես կոչված ընդհանուր պետություն փաթեթը ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները 1998 թվականի նոյեմբերին ներկայացրել են ոչ միայն Հայաստանին ու Ադրբեջանին, այլև Լեռնային Ղարաբաղին։ Այդ ժամանակ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի նախագահ էր արդեն 5 ամիս։ Բայց սա վերջին փաթեթն էր, որ համանախագահողների կողմից ներկայացվեց նաև Լեռնային Ղարաբաղին։ Դրանից հետո այլևս Լեռնային Ղարաբաղին փաթեթ չի ներկայացվել և Լեռնային Ղարաբաղը փաստացի նույնիսկ նորմալ տեղեկացված չի եղել, թե ինչի շուրջ են ընթանում բանակցություններ։ Ռոբերտ Քոչարյանը վարչապետ է, վարչապետի պաշտոնում հայտնվել է, կապված չէ այս ամբողջ հետ։ Կանդրադառնանք դրան։ Իսկ որ Լեռնային Ղարաբաղին բանակցային գործընթացին հերացնելը տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանի նախաձեռնությամբ, վկայել են առաջին ԵԱԿ-ի Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բերնար Ֆասիեն, ով 2009 թվականի հոկտեմբերի 2-ին Ստեփանակերտ կատարած այցելության ժամանակ հայտարարել է, որ բանակցային գործընթացին մեջբերում է Ղարաբաղի ներկայացուցիչների մասնակցությունը ժամանակին դադարեցվել է հայկական կողմի որոշմամբ, մեջբերման ավարտ։ Երկրորդ, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, ով 2019 թվականի նոյեմբերի 11-ին Երևանում Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանի հետ համատեղ ասուլիսի ընթացքում հայտարարել է, մեջբերում է, ավելի վախփուլում, երբ դադարեցրել էին ռազմական գործողությունները, Լեռնային Ղարաբաղը բանակցությունների մասնակից էր, սակայն ինչ որ փուլում Հայաստանի նախկին նախագահներից մեկը որոշեց, որ Լեռնային Ղարաբաղի շահերը պետք է ներկայացնի Երևանը, մեջբերման ավարտ։